մինչև փետրվարի 12-ը, մինչև փետրվարի 12-ը, դուք որ ասում եք, պարոն Կարապետյանը լավ բանակցող է, նա ունի երկու թե երեք քաղաքացիություն, եթե սխալ եմ թիվ ասում, խնդրում եմ հստակեցրեք, նա չի կարողանալու որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ բանակցել, ինչքան էլ լավ կարողություններ ունենա։ Նա ինչ ազդեցություն է ունենալ, այսինքն ուզում եմ հասկանալ, ստվերային կառավարություն է գործելու, և մեկ դրանի հետ կապված, որ այս գլխից հայտարարում եք, որ ինչ-որ մեկի աշխատանքային իրավունքը խախտելու եք, մեկ դրամով աշխատանք չկա, նա ինչպես է ապրելու, այսինքն նա արդեն մեծահարուստ է, մեծ ժառանգություն ստացած է, աշխատավարձի կարիք չունի, այդ եկամուտը իրենով է տալու ապրելու համար, և եթե տալու է, ինչ ազդեցություն է ունենալու հետո այդ մեկ դրամով աշխատող վարչապետը վրա, խնդրում եմ սրան հստակեցնեք, և հայտնի դարձավ, որ մեր ձևովը արդեն ուժեղ, հա, ուժեղ Հայաստան կուսակցությունն է գրանցել, և չկա մեջը, ինչի պարոն Կարապետյան, սա ինչով է պայմանավորված։ Շատ լավ։ Առաջի հարցը, թեկնածության հարցը, Նարեկ ջան, ամենայն հավանականությամբ փետրվարի 12-ին կիմանաք պատասխանը։ Երկրորդ հարցը։ Ես հստակեցնեմ ամեն դեպքում, ես ոչ թե ասում եմ, ասեք ով է լինելու, ես ասում եմ, որ պարոն Կարապետյանը որպես լավ բանակցող, ինքը ինչ լծակներ է ունենալու բանակցելու, երբ որ չի կարողանալու զբաղեցնել վարչապետի պաշտոնը, և վարչապետը լինելու է X մարդ, դուք կամ երրորդ մարդը կամ չորրորդ մարդը, այսինքն պարոն Կարապետյանի լավ բանակցելը կոպիտ ասած այստեղ ինչ։ Շատ լավ։ Պատասխանը կստանաք փետրվարի 12-ին։ Մյուս հարցը, խնդրում եմ, մյուս հարցը մեկ դրամի հետ կապված։ Մեր ուժի ներկայացուցիչը, հուշում են Սիվիկից ձեզ, Նարեկ ջան։ Եկեք միմյանց հարգենք և թույլ տաք պատասխանում պարոն Կարապետյանը։ Նարեկ։ Պարոն Չալոյան, պետք է համոզված լինեիք այս ընթացքում, որ ինձ որևէ մեկը չի կարող հարցնել։ Ես ուրախ եմ այդ մասին լսելու, հուսով եմ ապացույցները կունենանք նաև հետագա ձեր գործունեության ընթացքում։ Մեկ դրամը մեր իշխանությունը, մեր ուժը, դրա, մեր ուժի այն անձնավորությունը, ով ղեկավարել է մեր երկիրը, դրա կարիքը չի ունենալու։ Մենք պետք է հիշենք, որ պատմական շրջանը, շրջափուլի ժամանակ է ղեկավարելու։ Եվ սա պարտք է և ոչ թե իրավունք։ Երբ որ երկրի ղեկավարը աղքատությունը իջեցնի այն մակարդակին, ինչ օրինակ հարևան երկրներում է, գոնե 10%, 21%-ից իջնի 10%, մենք այդ ժամանակ կունենանք դեմք խոսել այդ աշխատավարձերի մասին, բայց ոչ հիմա, ոչ այս պարագայում։ Երբ դուք պատկերացնում եք, Նարեկ ջան, քո երկիրը տարեկան 1.3 միլիարդ դոլարի պարտք է վերցնում, դու տարբեր հրապարակումներով մինչև 10 քանի, 15, 16 միլիարդ ունենում ես պարգևավճարների ֆոնդ, երբ որ քո երկիրը ահավոր մեծ պարտքային բեռի տակ է ընկած։ Պետք է լուծենք այդ հարցը, առողջացնենք մեր տնտեսությունը և դրանից հետո ունենանք իրավունք մարդուն այդպիսի բան առաջարկել։ Վստահ եղեք, որ դրա կարիքը չկա այս պարագայում։ Դրա համար էլ մարդկանց, մեր հայրենակիցների նշանակալի մասը տեսնում է ուժի մեջ գործուն այլընտրանք, որտեղ վստահ է, որ այս ուժը չի ունենալու դրա կարիքը։ Երրորդը կուսակցության հետ կապված։ Կուսակցությանը, կուսակցության համագումարին ներկա կլինեմ ես և կմասնակցեմ նաև ես։ Շնորհակալ եմ։ Վահան Մակարյան։ Ինչու եք ձեզ հեռու պահել քաղաքական ուժից։ Այս պահին ես մեր ձևով շարժման համակարգողն եմ, բայց կուսակցության համագումարին դուք, մենք իրար կտեսնենք։ Շնորհակալ եմ։